Հայաստանում Գերմանիայի դեսպանատան դիմաց հավաքված երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչները պաստառներով եւ բացականչություններով շնորհակալություն են հայտում Բունդեսթագին պատմական որոշման համար։ Շնորհակալ են Գերմանիայի դեսպանատանը։ Շնորհակալություն Գերմանիային եւ Գերմանիայի ժողովրդին։ Շնորհակալ են Գերմանիայի դեսպանատնից։ Երիտասարդները Գերմանիայի դեսպանատան դիմաց վանկարկում են, որ հայ ժողովուրդը շնորհակալ է Գերմանիայի խորհրդարանին հայոց ցեղասպանությունը ճանաչող եւ դատապարտող բանաձև ընդունելու սեփական պատասխանատվությունը ստանձնելու համար։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի ծրագրերի համակարգող ընդգծում է, որ Գերմանիայի Բունդեսթագի որոշումը ոչ միայն դիվանագիտական, այլև մարդկային մեծ քայլ էր։ Շատ կարևոր է, երբ պատմական հաստերը բարձրաձայնվում են եւ հետագա սերունդները կարողանում են կարդալ ճշմարիտը, տեսնել ճշմարիտը եւ որպես արժեք ընդունել ճշմարիտը։ Հարյուրավոր երիտասարդներ ակցիայի վերջում բարձր ծափահարություններով ծրվեցին։ Կազմակերպիչների խոսքով ծրագրում են նոր ակցիաներ իրականացնել այն երկրների դեսպանատների առջև, որոնք դեռ չեն դատապարտել 101 տարի առաջ Օսմանյան կայսրությունում իրականացված մեծ ոչիրը։ Գրիգոր Գևորգյան, Ալբերտ Գալստյան, Ռամլերատվական։